Ես Աջարազգյան ժողովի կանոնակարգ օրենքով նախատեսված է, որ եթե պատգամավորը, որը խախտում է էթիկայի սահմանները, ես նիստվարողը իրավունք ունի դիտողություն, երկու անգամ դիտողություն անելուց հետո ես օգտվել եմ կանոնակարգ օրենքից եւ խնդրել անջատել խոսափողը եւ բոլոր պատգամավորներին անկախ իրենց սեռական պատկանելությունից խնդրում եմ չչարաշահել մեր բարեկրթությունը եւ պահպանել բարեկրթությունը եւ բարոյականության նորմերը իսկ այժմ պարոն Գալուստ Սահակյան արտահերտ ելույթ ես խնդրում եմ այդպես մեծ ուշադրություն ունի դարձրեք որովհետեւ նման իրավիճակներ տարիներ շարունակ ազգային ժողովում եղել է եւ հաղթահարելի է դարձել իսկ այժմ խոսեմ զեկույցի մասին ընդ որում տպավորությունս հետեւյալն է որ երևի թե հարկ կլինի պատգամավորների մի առանձնակի մասի նորից եթե իհարկե ընթերցել են համապատասխան օրենքը ընթերցել որովհետև անընդհատ նշում է, որ միգուցե փոփոխություններ եւ այլն փոփոխություններ կատարենք ավելի լավը կլինի։ Այս օրենքը բավականին երկար քննարկվել է մարդու իրավունքների պաշտպանի մասին, նաեւ փորձագետների դրական Վենետիկի նաեւ հանձնաժողովի դրական եզրակացությունն է, դրական եզրակացության հետևանք է։ Մի խոսքով սա քննարկված օրենք է։ Անտեղի տեղը մեր որոշ գործընկերներ փորձեցին մարդու իրավունքների պաշտպանին ներկայացնել զոհի կարգավիճակով։ Մարդու իրավունքների պաշտպանը պաշտպանված է մեր ընտրությամբ։ Եվ ես շատ լավ եմ ինձ զգում, որ անկախ մարմինները Հայաստանում փորձում են իրենց միտքը ազատ արտահայտել եւ մենակ չի վերաբերվում մարդու պաշտպանի ինստիտուտին, իրավունքների պաշտպանի ինստիտուտին, այլ ընդհանրապես։ Եվ խնդիրը հետեւյալում է, որ չի կարող պատահել որևէ ինստիտուտ, որը դատա իրավական համակարգից դուրս է, դատական որոշումներ կայացնել։ Նա ինչպես ներկայացրեց, առաջարկություններ է ներկայացրել, ինչ որ առաջարկություններ ընդունվել են, եւ զեկույցում կար, որ 200 առաջարկներից 10-ն են ընդունվել, սա իրոք հաղթանակ է։ Եվրոդատարանը այդքան որոշումներ տարվա ընթացքում տոկոսային համեմատությամբ չի կայացնում։ Սա իրոք հաղթանակ է։ Այն, որ մարդու իրավունքների պաշտպանը բարձրաձայնում է, սա այդ ինստիտուտի կայացման վերընթաց պրոցես է ապահովում։ Եվ նույն ոգով խոսում են որոշ պատգամավորներ, մտածելով, որ իրենք խոսք են ասում, դա բացարձակ ճշմարտությունն է, եւ մի առելի ժողովուրդ կանգնած է իրենց թիկունքում։ Այդպես չի լինում։ Ազգային ժողովի ամբիոնը կամ պատգամավորը կարող է գնահատականներ տալ, կարող է քննադատել, բայց դատական վճիռ կայացնել, կարծում եմ, դա անտեղի բան է։ Քննարկումը ըստ էության ոչ թե գնաց պաշտպանի զեկուցման առումով, այլ ով ինչ այսպես չակերտներով դարդ ու ցավ ուներ, փորձեց ներկայացնել իբրև թե հասարակությունը կլսի դա, դրանից եզրակացություն կհանգի եւ այլը եւ այլը։ Մենք այդ կարծիքին չենք։ Մենք գնահատում ենք մարդու իրավունքների պաշտպանին նրա գործունեությունը։ Սա միակ ինստիտուտն է, որ անընդհատ պայքարի մեջ պիտի լինի, ինչպես ամբողջ աշխարհում է։ Բայց դա չի նշանակում, որ յուրաքանչյուր դրված պիտի այսպես զուտ ճշմարտության ձևով փոխանցվի նաև մեզ կամ հասարակությանը։ Ես կարծում եմ, օրենս դրական ընդհանրապես փոփոխություն չկա, պարզապես պիտի աշխատել, իհարկե խոչընդոտներ կան,
իսկով ասեց, որ մենք բազմիցս չենք ասում, որ մեր դատաիրավական այս ամբողջական ոլորտը բարեփոխումների կարիք ունի, իսկ վերջին տարիներին բավականին բան արվել է, առավել ևս կարծում ենք նաև այդ բարեփոխումների ճանապարհը պիտի անցնի։ Մեր ժողովրդի մի զանգված կա, որը չի հավատում ընդհանրապես ոչ բարեփոխումներին, ոչ դատական համակարգին, ընդհանրապես չի հավատում, դա այլ վերլուծության խնդիր է։ Խոսում ենք և դատաիրավական և տարբեր ոլորտների առողջապահության, բոլոր ոլորտներում էլ թերություններ կան, ինչպես ֆիքսել արձանագրել է վերահսկիչ պալատը։ Այս ամենը մենք ունենք, և դրա կողքը ավելի շատ խնդիրներ ունենք։ Ելույթ ունեցողներից մեկն ասեց, որ մենք պիտի հասնենք կամ օրենսդրությամբ այնպես պիտի անենք, որպիսի կառավարությունը, պաշտոնատար անձը փաստորեն նշվի, որ ինչի համար է պատասխանատու։ Սա իշխանությունների տարանջատման մեխանիզմ է, որը պիտի հստակեցվի։ Այս բոլոր խնդիրները մենք ընդունում ենք և աշխատում ենք այդ ուղղությամբ։ Այնպես որ մի քիչ մեր ասացները կոշտացնելով, չեմ կարծում, որ դա ճանապարհ է։ դրա համար ասում ենք, սահմանադրության բարեփոխումների ծրագիր կա, անհրաժեշտ է նայել, փորձել, որովհետև առանց սահմանադրության փոփոխությունների հստակություն մտցնել, այդ տարանջատման մեխանիզմները օրենքներով կարգավորել, ես չեմ կարծում դա կհաջողի։ Առավել ևս մշտապես կրկնվում է քաղաքական կամք, մի հեղեղուկ արտահայտություն, որ ես 20 տարի անընդհատ հնչում է, այսինքն անձից կախված է, եթե անձերը կամք ունեն, ամեն ինչ լավ է, ում է պետք սահմանադրությունը, որ ես նաև ուզում եմ խոսել տախտի մասին, խոսելու տախտի մասին։ Չի կարելի դատավորի դեր կատարել, կարելի է գնահատականներ տալ, քննադատել, այս ամբյոնը դրա համար չէ։ Ինչքան փորձում ենք, փորձում է նախագահողը ազգային նիստերի փորձել ինչ-որ ձևով բարեկրթություն մտցնել, միևնույն է անպատվությունը, անկորրեկտությունը, իբրև թե հերոսացման պրոցեսով գնալը, սա միտինգ չէ, սա օրենսդիր մարմին է, սա այն մարմինն է, որը վճռական է մեր պետության հետագա բոլոր գործընթացների ճանապարհին։ Այնպես որ ես պիտի խնդրեմ շատ կորեկտ խոսել, բերում են նախկին դատախազի խնդիր, այսօրվա դատախազի խնդիր, իմիջայլոց ի դեպ ասեմ մարդու իրավունքների պաշտպանել, ամեն ինչ շատ լավ էր, եթե ճանհատականացվեր, անհատական մոտեցումներ չցուցաբերել։ Քննադատությունը կարող է ուղղել տվյալ ոլորտին, բայց անձին այդքան մեծարել, որ անձը խոչընդոտում է այդ ամեն ինչին, մենք դրա կողմնակիցը չենք։ Մենք, ի տարբերություն մեր ընդդիմադիր գործընկերների, բավականին դրական ենք գնահատում մարդու իրավունքների պաշտպանի գործունեությունը, բայց դա չենք օգտագործում մեր ընդդիմադիր հայացքները բազմապատկելով և դարձնելով ինչ-որ մի թիրախային հանկարծ թշնամիներ որոնելով և հարվածելով այդ թշնամիների, մոռանալով զեկույցը։ Զեկույցը բավականին համապարփակ էր, կա զեկույցի մասեր, որ ինձ էլ դուրս չի գալիս, մյուսներին դուր է գալիս, ինչ-որ մի բան էլ կա, պատգամավորն է ասում, կարող է նաև իմ դուրը չգալ, այսինքն այստեղ հաշվետվությունը, հաշվետվության համար դա չէր կարևորը։ Կարևորը նա է, որ մենք ունենք մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտ, որը գնալով կայանում է, և պիտի նաև անկախ նրանից, որ խոսքի իմ դուրը չեկավ, իսկ խոսքերի մի առելի մաս դուրս չեկավ մարդու իրավունքների պաշտպանի, բայց նաև ես գնահատում եմ դրական գործունեությունը, որովհետև նա իր գործը լավ գիտի, նա պայքարում է,
այս անգամ չհաջողի, մյուս անգամ է հաջողելու, եւ դարձնել սա ընդդիմադիր եւ իշխանական թևերի մեջ ճակատամարտի այսպես գոտի, եւ փորձել հանրապետության նախագահից սկսել վարկաբեկել, դուք պատկերացնում եք այս քաղաքական մեծամասնությունը, եթե այդ ճանապարհով գնա, կարծում եմ, որ ձեր քվեարկության կոճակները կկարմրեն։ Չի կարելի, չի կարելի։ Ասեք, քննադատեք, ես կողմնակից եմ, եւ ինչպես ուզում եք քննադատել, բայց դա ներկայացրեք կարծիքի տեսքով, եւ ոչ թե փորձ արեք ինչ որ դավադիր եղանակներով, ինչ որ հասարակություն հավաքելու միտումով վարկաբեկել ամբողջ պետությանը եւ մեր ժողովրդին։ Եվ նորից ուզում եմ հիշեցնել, ես կողմնակից եմ բարեկրթության, որպես ազգային ժողովի նախագահ։ Ինձ մի թողեք, որպեսզի ես նիստերի ժամանակ գործեմ որպես Գալուխ Սահակյան, որովհետև ես էլ պատգամավոր եմ, կարող եմ այդ մոտեցումներով ձևավորել իմ խոսքը։ Ես ազգային ժողովի նախագահ եմ և ազգային ժողովի բոլորի համար եմ նախագահ, միայն ինձ համար նախագահ չեմ։ Դրա համար ես չեմ ցանկանում այսպես ձեր քայլերը, որոնք փորձում եք հոշոտել ամեն ինչ, դրա վրա ես չեմ ուզում իմ խրախճանքները ստեղծել։ Ես ուզում եմ, որ բացի ընդդիմություն դիմություն լինելու, դուք բոլորդ գործընկերներ եք, և չափով ձևով պիտի կարողանաք մեկդ մյուսի և քննադատությունը տանել, և գնահատականները տանել, իսկ հայոյանքը բնականաբար ոչ ոք չի տանելու։ Շնորհակալություն։